Բարերեկո, Հայաստանում կայանալիք նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավի արդեն 3-րդ շաբաթն է ընթանում։ Նախագահի թեկնածուները շարունակում են քարոզարշավը, կրակոցներից հետո նախագահի թեկնածու Պարուհի Հարիկյանը վերականգնում է ուժերն ու առողջությունը, փոխարենը վատացել է նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանի առողջական վիճակը կապված հացադուլի հետ։ Եվս մեկ հացադուլ սպասվում է վաղը, մեկ օրյա հացադուլ այս անգամ, պատրաստվում է հայտարարել նախագահի թեկնածու Արամ Հարությունյանը։ Սա երկրի հարցը ծրագրինը, ես այսօր զրուցելու եմ նախագահի թեկնածու Արամ Հարությունյանի հետ, բարի երեկո։ Նկատեցիք, ես ձերս մնացի կուսակցական պատկանելություն նշելուց, ձերս մնացի նշելուց, թե ոչ կուսակցության նախագահն եք, որովհետև նախորդ անգամ նշեցի ազգային համաձայնություն, զրուցեցինք, զրույցի կեսից պարզվեց, որ նաև ԱԻՄ, այնպես որ ես ավելի լավ էր ձերս մնամ, հա, կուսակցական բաներ։ Թողնենք պատմությանը։ Թողնենք պատմությանը, կամ իմ հարազատ բարբարով ասեմ, այս պահին դա կարևոր չէ։ Լավ, մենք ասում ենք, որ ավստրիան ենք։ Հա։ Կարով ձեր ծրագրերին նախատեսված էր, որ տևական ժամանակ առաջ արդեն հայտարարել էիք, որ ամսի 7-ին, հա, 7-ին հայտարելու եք մեկ օրյա հացադուլ եւ այնուհետեւ դիմում կենտրոնական ընտրական հանձնաժողովին ինքնապաշարք հայտնելու մասին։ Ինչ որ բան փոխվել է այս ծրագրում։ Ոչ, ուղղակի ես կուզեի, որ շեշտադրումը չլինի հացադուլի վրա, որովհետեւ նախ ոչ մեկին չեն կարող զարմացնել մեկ օրյա հացադուլով, երբ որ ժողովրդի 1/3-ը, ասենք, առանձնապես հացի խնդիրը չի կարողանում լուծել, մանավանդ նաև որ ասենք Անդրեասը արդեն 15-16 օր է ասենք հացադուլի մեջ է, այնպես որ ես ասենք շեշտադրումը հացադուլի չէ, ուղղակի ասենք ֆիքսելու համար այդ ժամանակահատվածը եւ ասելու որ տեխնացուները ասենք կոպիտ ասած տեխնատոնի սպասում են կենտրոնականի մոտ։ Հա, բայց այդ դեպքում հացադուլ հայտարելը իմաստը ո՞րն էր։ Եթե մտադրություն կար հայտարելու, կարելի էր հայտարարություն տարածել, կոչել որպես հայտարարություն, հետեւ մեկ օրյա հաց չուտելը։ Չէ, հացը ես կարող ենք միասին ուտել, ասենք, ուզում ասեմ, խնդիր չկա։ Չէ, դուք հացադուլ պիտի անեք, հայտարարել։ Դուք գուտեք, ես կնայեմ, դա ավելի դաժանալի։ Ուզում ասեմ, խնդիրը դա չի, ես նկատում եմ շեշտադրումը, որտեղ լրատվականներով էլ գնաց դրա վրա, դա երկրորդական է, ես կրկնում եմ, մեկ օրվա հացադուլով ոչ մի շեշտադրումը, որ պիտի գնար, բնական է, գիտեք, հացադուլը պայքարի ծայրահեղ միջոց է։ Չէ, ծայրահեղը մեկ օրվանը ծայրահեղ չի, մեկ օրվանը ծայրահեղ չի, դրա համար էլ շեշտադրվես թե լավ ծայրահեղ միջոց, համարենք ֆուրշետ, ես նվեր մնացականն ասի, ինքը ասեց, ես կոնյակով կգամ, ասի բամբաներքան չմոռանաք, ում ասեմ, հիմա էական չի, դուք ունեվել արդեն կոնյակ մամաներքով, ես եսը դուք կարող եք ասենք, չգիտեմ, տեկիլա բերել, չգիտեմ, հոնի օղի, էական չի։ Լավ, եւ հայտարելու եք ինքնապաշարք։ Այո, ես փետրվարի 8-ին ժամը 17-ին հայտարելու եմ ինքնապաշարք, մեկ օր առաջ, այսինքն 24 ժամ առաջ նստելու եմ, նա ոնց ուզում եք ասեք, կոչանելով, հորդորելով տեխնացուներին, ասենք հանել, որովհետև համոզված եմ, որ մնալով, ասենք հրաթերթիկում Սերժ Սարգսյանի հետ նպաստում են, որ ոչ լեգիտիմ ընտրությունները կոչվեն կամ ամենայն դեպս անվանվեն լեգիտիմ, այն դեպքում, երբ որ մենք գիտենք ամենայն դեպս, որ իրականում, ասենք, ինչ առաջադրումներն են եղել, ասել եմ, տարբեր առիթներով, ամենից խոչընդոտներ, որոշ ուժերի նկատմամբ, նաև այդ մահափորձը, որովհետև դեռևս բացահայտված չի իրական, ասենք։ Գնանք, մահափորձին պիտի գանք։ Ձեր առաքելության մասին խոսելիս այս ընտրությունների ժամանակ ես շրջանցում եմ հարցը, թե եթե գիտեիք, որ այսպես է, ինչու առաջադրվեցիք, որովհետև այդ հարց մասին նախորդ հարցազրույցի ժամանակ խոսել ենք։ Հիմա ձեր առաքելության մասին խոսելով, ձեր խոսքերով ասած, քաղաքացիների աչքերը բացելն էր այս ընտրություններին մասնակցության։ Հիմա կարող ենք ենթադրել, որ քաղաքացիների աչքերը այլևս բաց են եւ այսպես լայն բացված աչքերով նայում են տեսնում ինչ հետ է գնում։ Փակ չեն, որովհետև այս քարոզարշավի ընթացքում ինձ հաջողվեց ամենայն դեպս շատ բան ասել, որոնք որը չեր ասվել, միգուցե գիտեին չեր ասվել կամ համբիշ չէին, չգիտեին, ի վերջո ես նաև ստանում եմ բազմաթիվ զանգեր եւ ասենք քաղաքացիների հետ շփումների ժամանակ, որ ես առանձնապես չեմ ջանում, որովհետեւ քանի որ քարոզարշավի ժամանակահատվածը քիչ է իմ մասով, համենց 10 օր պակաս եմ ես մասնակցում քարոզարշավին, աշխատում եմ որքան հնարավոր է ասենք օպտիմալ արդյունավետ օգտագործել այդ ժամանակահատվածը։ Հիմա առաքելությունը ինչ մասով է իրականացվում։ Առաքելությունը հենց աչքերը, համոզված եմ, ձեր աչքերն են բացել։ Չէ, իմ աչքերը բացել։ Չէ, որովհետև ասեմ, չէ, որովհետև գիտեք ինչ, եթե ինչ-որ ուժեր լռում են, դա չի նշանակում, որ իրենք ասելիք չունեն։
Ես համոզված եմ, մեր ուժերը նույնն է, 3 ուժեր եւ շատ Հայաստանում ուժեր կան։ Դուք խոսել եք նաեւ մյուս ուժերին։ Գիտեք ինչ, ես չեմ գտնում, ես խոսել եմ այդ ուժերի էլեկտորատի անունից, իրենց ընտրողների անունից, եւ ես տարբեր առիթներով մեջբերել եմ, ասենք, Վոլտերի բառերը, որ ասում էր, ես ձեր կարծիքը չեմ կիսում, բայց կյանքս կտամ, որպեսի հնարավորությունակ արտահայտելու ձեր կարծիքը։ Հիմա ես 8 միլիոն դրամ տվեցի, որպեսի, ասենք, ասեմ այն, ինչ ուզում ասեմ, հնարավորություն տամ նաև խոսելու, որովհետև ես համոզված եմ, եթե նույնիսկ, ասենք, չհանեն թեկնածությունը մյուսները, ասենք, ավարտվի ընտրությունները, ապա համոզված եմ, փետրվարի 18-ից հետո Ձեր Սարգսյանի հետ այդ նույն քվեաթերթիկում եղած մարդիկ կամ խուսափելու են լրատվամիջոցներից, կամ ներողություն արտահայտելու համար քաղաքականապես կակազելու են։ Համոզված եմ։ Բայց այդ 8 միլիոնը տվեցիք ու տվեցիք, հիմա այդ չվերա։ Բյուջեն տվել, կազինոյում չեմ ծախսել։ Հա, էլի պետբյուջե, բայց ափսոսում եք պետբյուջեի համար։ Չեմ ափսոսում, բայց իմ համար եք ափսոսում, ես համարում եմ ամենանպատակային ծախսած գումարը։ Դե մի քիչ էլ ինձ տայեք, էլի։ Չէք, բյուջեից չէ, պետբյուջեից գողանալ չի կարելի։ Հա, բայց ասում եք պետբյուջեն կառավարությունը։ Բայց դուք ասում եք կառավարությունը արդյունավետ չի օգտագործում այդ ծրագրերը կորուստը։ Դուք ուզում եք արդյունավետ օգտագործել։ Բան տայք արդյունավետ օգտագործենք։ Թեմայով հետո խոսենք հարցերը։ Լավ, ընտրողների հետ ինչպես եք բարելուցել ընտրողների, ոչ միայն այդ 8 միլիոնն է քնում բյուջե, իսկ ընտրողներն ուր պիտի գնան։ Ընտրողները չեն գնում, մնում են տանը։ Ես համոզված եմ, որ ասենք այն մարդիկ, որոնք ինձ էին ընտրելու կամ ամենայն դեպս պատկերացեցին, թե ես ինչ եմ ասելու, իրենք հաստատ չեն գնալու։ Ես համոզված եմ, ոչ միայն իմ ընտրողները չեն գնալու, այլ նաև այդ նույն 3 ուժերի ընտրողների հիմնական մասը չի գնալու։ Հենց այսօր հիմնական խնդիրը նաև նախքին թվերը, երբ որ 2.5 մոտ միլիոն ընտրող են ցույց տալիս, իշխանությունները շատ հիմար վիճակի մեջ են հայտնվել, նաև պիտի իրան կարողանան ապահովել, թե որ մասն է մասնակցում, իսկ դա խնդիր է, հասկանում եք, ի վերջո ժամանակին, ասենք, որոշ քաղաքական ուժեր իրենք էլ էին նպաստում ընտրողներին տեղամաս տանելու համար, իսկ հիմա ստացվում է, որ ասենք հույսը չեն դնելու Ռաֆի Հովանեսյանի, Պայուր Հայրիկյանի կամ Հրանտ Բագրատյանի վրա կամ մյուսների վրա, որ տանեն, իշխանությունները պիտի տանեն, հասկանում եք, դանն ինչ է պատահել, օրենքով չի հարկարկել, դե գիտեք ինչ արդեն տեղափոխվել, հասկանում եմ, այդ տեղափոխվելը ի վերջո փողոցում պարզվել է, որ բոլորը հանրապետական են, ինչի, դե որովհետև ես համոզված եմ, ասենք, մյուս տեխնացուների հենց հանդիպումները ցույց են տալիս, որ ասենք իրանց թղթակիցներն ավելի շատ են, քան թե մյուսներին, դե չեմ կարող ասել, ես ումն է շատ, ումն է քիչ, ու ի վերջո մենք տեսել ենք, նաև ես ինքս, ասենք, 2003-ին 8-ին ունեցել եմ հանդիպումներ, ասենք հիմա YouTube-ում կա այդ կադրերը, նույն, ասենք, Եղեգնաձորում, Արմավիրում, տարբեր տեղեր, ասենք, էապես, որովհետև երկրորդ ընտրողների մասնակցության ցուցանիշը կարծում եք խոչընդոտ է եւ անհաղթարելի կամ դժվար հաղթարելի խոչընդոտ է։ Այն վտանգավորը, որ խոչընդոտ չկա Սերգ Սարգսյանի համար, հենց խոչընդոտը, գիտեք, ինչ երբ որ ընտրությունները օրինական չեն, կարծես թե իշխանությունը եւ ժողովուրդը իրարից բաժանվում են, այսինքն ոչ օրինական ընտրություններով ճակերտավոր ընտրված նախագահ ժողովրդի հետ կապ չունի, հետեւաբար մենք ֆիքսում ենք, ֆիքսելու ենք, ասենք, փետրվարի 18-ից հետո նոր իրավիճակ է։ Ես համոզված եմ, որ ժողովուրդը իր վերաբերմունքը եւ քաղաքական ուժերը, հիմնական քաղաքական ուժերը իրաց վերաբերմունքը պիտի ցույց տան այսօր ընտրություններից հետո, իհարկե, որովհետեւ չի կարելի քաղաքացուն թողնել մենակ։ Ենթադրում եք, որ ինչ, գիտեք ինչ տարբերակները, ես ասել եմ, ասենք, մի տարբերակը ենթադրենք, ասենք, փետրվարի 18-ից հետո, երբ որ սկսվի, ասենք, արտահերտը, սկսել է արդեն արտահերտ նստաշրջանը, նստաշրջանը, հերթական նստաշրջանը, ասենք, օրինակ, այդ 3 ուժերը ազգային ժողովի նստաշրջանը, այո, այո, այդ 3 ուժերը, ասենք, ենթադրենք ժառանգությունն էլ հուսանք, որ կմիանա իրենց, ասենք, բոյկոտ են, եւ քայլը մնում է հանրապետականին, արդեն հասկանում եք, երբ որ ընդդիմությունը բոյկոտում է եւ տևական իմաստով նոր իրավիճակի առաջանալու, ի վերջո մենք տեսնում ենք, որ այս իշխանությունները համենաբար խնդիր լուծող չեն, հարց լուծող չեն, ժողովրդի վիճակը իապես վատանում է, արտագաղթը մեծանում է, հասկանում եք, դրսում մենք համենաբար արժանապատիվ հանդես չեն գալիս, իրավական առումով բոյկոտելը ինչ կտա, իրավական առումով կոալիցիան ունի մեծամասնություն, ունի որակյալ մեծամասնություն, կարող հարցեր են դրվում, բոյկոտելով, բոյկոտելով, իսկ նույնիսկ օրինակներ էր բերում քաղաքական գործունեությունից մեկը, թե նախկինում բոյկոտացներից ո՞րն է, որ արդյունավետ ինչ որ արդյունք է տալու, չէ, որովհետև խնդիր չի ձևակերպվել, ասենք արդարություն դաշինք, չգիտեմ, դեսեք, ասենք, օրինակ արդարություն դաշինքը ժամանակին, ասենք, բոյկոտեց,
ընդհանրապես վստահության հանրակրվեի հետ կապված հարցը օրակարգ մտցնելու ու չկարողացավ մտցնել։ Բայց խնդիրը, երբ որ նույն այդ սահմանդրության 74.1 ասենք հոդվացի B կետի համաձայն, երբ որ ազգային ժողովի նիստերը ասենք 3 ամիս չեն կայանում, նախագահը, վարչապետի եւ ազգային ժողովի կամ ազգային ժողովի նախագահի առաջարկությամբ կարող է արձակել պարլամենտը, բայց չէ, հիմա տեսեք, եթե ազգային ժողովի ընդդիմադիր ուժերը բոյկոտում են, ըստ էության պատասխանատվությունը իրենք լրիվ թողնում են իշխանության վրա, մասնակցելով իրենք ըստ էության ցույց են տալիս, որ մասնակից են այդ ամեն ինչին, ի վերջո ինքը ձայները մի քիչ քիչ է։ Լավ, Կրակոսներից առաջ եւ հետո ինչ փոխվեց Կրակոսներից առաջ ընդանուր քաղաքական իրավիճակ։ Կրակոսներից առաջ ընդամենը դասավորություն տեղի ունեցավ թվերի մեջ, նկատի ունեմ այն տեխնացուների թվերի մեջ, որոնց գուրգուրումը, ինչպես ասեց, վարկանիշային թվերի մեջ, վարկանիշային իմաստով, որովհետև ասեմ, որ ես սկսում եմ, այսինքն երբ որ հիշում եմ, ես ասացի ասոլիսի ժամանակ, որ Ռաֆի Հովանեսյանը կարող է շնորհավորել, այսինքն կարող է իրան չգտնեն ընտրություններից հետո Մալացիայի շուկայում, մանավանդ ինքը ձեռքի հեռախոս չունի։ Հետևաբար իշխանությունների մոտ կասկած է առաջացել եւ այսօր իրենք շնորհավորող են մանգալիս, որովհետեւ կասկածող են մանգալիս, հիմա շնորհավորող են մանգալիս, եւ ասեմ, ես այսօր նախագահին էլ ասեցի, աչքիս Ռաֆի Հովանեսյանը չի շնորհավորելու, այնտեղ Հայրիկյանը, ում ասեցիք, Սերժ Սարգսյանին դիմելով ուղի եթերով, հա, ես գիտեմ, հանդիպել եք, չէ, մենք ուղի եթերում ենք հանդիպում, եւ ինքի միջալուց ես իշքան հասկացա, ուրախadir լսումա, որտեվ այսօր իր ելույթի ժամանակ ինքը ասեց, ես ոչ միայն բոլորի, այլև յուրաքանչյուրի նախագահն եմ, ես ելույթներից մեկում ասել էի, ինքը նաև անդրադարձավ, որ հանդիպումները արեստական են, ինչ որ դպրոցներից բերում են, երեկվա ելույթի այսօր ինքը արձագանքեց, այնպես որ վատ չի։ Բայց եւ դիմելով ինչ ասեցիք, որ հա, ասացի, որ Ռաֆին, աշկիս Ռաֆին չի շնորհավորելու, հույսը միայն Հայվանը Բագրատյանն է, որտեվ Հայրիկյանի քաղաքական հոտառությունը համենայնդպես ինտուիցիան մեծ է, եւ ինքը կարող է եւ ինքն է շնորհավորի վերջի պահին, այսինքն իսկ մնացածը եւ Անդրեասը հաստատ համոզված են, չպիտի ոչ շնորհավորի, տրամաբանությունը դա է ասում, եւ Արման Մելիքյանը, եւ ասենք Էպոսագետը, այնպես որ ես էլ դուրս եմ գալիս, որ ասում հույսը մնացին Ռաֆին հաստատ վստահելի, այսպես ասած, գործընկեր չի այդ իմաստով, որովհետեւ մենք տեսել ենք, ես չով է շնորհավորել, որ ասում եք, այ այն, որ ասում ման են գալիս, այդ ըստ ձեզ գտնեն դժվար է, ես այսօր նաև այդ արդեն տարածված է թեման, որ շախմատում ամենա անպատվաբեր մատը դա խեղտուկ մատն է, երբ որ ասենք արքան շրջապատված է յուրային ֆիգուրաներով ու ասենք ձիով շախ են տալիս, ինքը տեղ չունի գնալու, որտեղ իր համակիր ֆիգուրներն են ասենք խանգարում, ես ասացի իհարկե այդ ձին Սասունցի Դավիթ Էպոսի Կորիկ Ջալալի ինչի, այլ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացինա, ազատ քաղաքացինա, որը ասում է կարող է շախ տալ, որոնցից մեկը ես եմ, այդ շախը փետրվարի 8-ին է լինելու, ընդ որում պարտիան կարող է հետաձգվի, բայց ի վերջո քայլ չունի, ես համոզված եմ փետրվարի 18-ից հետո նոր իրավիճակը եւ Սերժ Սարգսյանը չի ձգելու մինչեւ 2018 թվական։ Ինչ նկատի ունեք, պարտիան կարող է հետաձգվի։ Պարտիան հետաձգվում է իմաստով, որ ասենք շախմատում, որ պարտիան հետաձգվում են, ասենք գախնի քայլ է արվում, ասենք պիտի շարունակվի հետո։ Հա։ Իսկ հիմա ինքը ասենք շարունակությունը կարող լինի մի ամիս հետո, մի տարի հետո, բայց ամեն դեպքում այդ պարտված է այդ դիրքը։ Քայլը անես չանես, նկատի ունեմ իշխանության կողմից, պարտված է, որովհետև ի վերջո պարտված ենք մենք ցուցանիշներով ազգային ժողովի ազգային վիճակական ծառայության տվյալներով, արտագաղթի տվյալներով, նկատի ունեմ սոցիալական վիճակի տվյալներով, տնտեսության վիճակի տվյալներով, ոչ թե կենտրոնական ընտրական համաժողովի տվյալներով։ Հայրիկյանի հետ կատարվածի մասին ձեր քննահատականներում ինչ որ բան փոխվել է այս ընթացքում, ակին քննարկումներ եղան, այսպես հայտարարություններ, մեկ տարի։ Ես ասեմ, որ ասենք անկախ ամեն ինչից, ասենք ուղղակի ֆիքսենք ինչ մնաց, ասենք բանից հետո, մահապորցից հետո, նախ դեռևս չբացահայտված մահապորց, երկրորդ համենայն դեպս չեմ կարծում, որ ասենք Հայրիկյանի պես քաղաքական գործչին պատի վեր բերում, ասենք հապշտապ հայտարարություն անել, ասենք Ռուսաստան հետ, ռուսական հետքի հետ կապված, ու ընդ որում անհասկանալի էր նաև իշխանությունների չարձագանքելը դրան, ասենք նույն Արթուր Բաղդասարյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Սերժ Սարգսյանը, ի վերջո ասենք, երբ որ ասենք Հայրիկյանի կողքը նստած, ասենք Կարո Եղնուկյանը, որը Ամերիկայի քաղաքացի է, եւ ասենք մեղադրում է Բորդյուժային կամ չգիտեմ Ռուսաստանին,
ես չեմ կարծում, որ մեր իշխանությունները չպիտի արձագանքեն, առավել ևս չպիտի այդքան իմ կարծիքով ցույց տային, ասենք, եթերով այդ նույն նախադասությունը։ Ի վերջո, կներեք, Հայրիկյանը օպերացիայից հետո ընդհանրենք ինչ որ բաներ ասել, այդքան ցույց տալ ու հետո նորից ասենք կրկնվեց ու դա ասենք չի, օրինակ Սերժ Սարգսյանը երեկվա իր ելույթում ասենք գովում էր Հայրիկյանին, ասենք ինչքան հասկացա նոր էր ծանոթացել Հայրիկյանի կենսագրության հետ, ասենք Ռաֆի Հովանեսյանին, Բագրատյանին, մեր մասով չանդրադարձավ իհարկե, բայց ինքը կարող էր նաև այդ պահին ասել, որ ես չեմ գովացել, ես հակառակը ես հաստատ իմ վարկանիշը կգներ, եթե ինձ գովար ինքը, ասել, որ ինքը կարող էր անդրադառնալ այդ թեմային եւ ասել, որ իհարկե ես չեմ կիսում այդ կարծիքը, ես մտածում եմ, որ պահի տակ ասված խոսքեր են։ Դա ես մտածում եմ, ոչ թե նախագահի թեկնածու Սերժ Սարգսյանը պիտի խոսեր, այլ Հայաստանի Հանրապետության առայժմ նախագահ Սերժ Սարգսյանը։ Ես էլ չեմ կիսում ձեր այն կարծիքը, որ պետք չէր այդ կան ցույց տալ, բազմակարծություն է ժողովրդավարությունը, եթե մարդը ասել ուրեմն կարելի է ցույց տալ, ինչ է նշանակում չէ կարելի ցույց տալ։ Չէ, մենք էլ ենք շատ բան ասում, բայց ցույց չեն տալիս, չէ, ասենք։ Ինչ եք ասում, որ ցույց չեն տալիս։ Հիմա ինչ էսօր էսօրվա ասուլիս, չէ, էսօրվա ասուլիսում այնոք էս բաները, որ ասում եմ, ասենք օրինակ նույն առաջի լրատվականը այսօր ինչ որ ինչպես որ մեկնաբանել։ Ես չեմ ուզում գործընկերների անունը շոշափել, հա, մեր մասին փոխենք, լավ։ Դիմելու եք կենտրոնական ընտրական հանձնաժողով ինքնապաշարք հայտնելու։ Միգուցե դիմեք սահմանադրական դատարան, այդ անհաղթարելի խոչընդոտ ձեզ համար չկար։ Գիտեք ինչ, ասենք ես անում եմ այն ինչ որ ինձնից է կախված եւ պահանջում եմ այն մարդկանցից, կամ ավելի ճիշտ չեմ պահանջում, ուղղակի առաջարկում եմ մարդկանց, որոնք ունեն իմ կարգավիճակը։ Ասենք ես դիմեմ սահմանադրական դատարանին, սպասեմ որոշմանը, լավ իմանալով, որ դա, այն որ ասում է, այդպես չի, որ իրենք պիտի որոշում ընդունեն, որովհետև ի վերջո, եթե մահափորձը բացահայտված չի, ակնհայտ է, որ պիտի ընդունեն։ Ձեզ համար կա խոչընդոտ, եթե ընդհանրենք չէիք հանելու, չէիք հայտարարելու որ դուրս եք։ Իմ համար խոչընդոտ եղել են բոլոր այն 700-800 ընտրողների, թեկնածուների նկատմամբ, ինչ առաջադրումը, որոնք ձայն են տվել այդ երեք ուժերին։ Իմ համար դա խոչընդոտ է, որովհետև դուք պատկերացնում եք, ասենք 2000 խոչընդոտների մասին է, որ իմ հետ կապված, չէ, իմ հետ կապված, լավ, ենթադրենք, ասենք հերախոսը բաների գախնալ լսումն է, հերախոսը, ասենք լսել, չգիտեմ ինչ, ասենք իմ ընկերների վրա, ասենք գնալ գտնել, թե վերջին, ասենք նոր տարուց առաջ ում հետ եմ խոսել, միջև ասենք Խորեն Հովանեսյան ֆուտբոլիստ են հասել, ասենք Խորեն Հովանեսյան հետ ինչ էի խոսում։ Չէ, զանգել ենք իրար, որ իմ ընկերն է, եւ այլն, ուզում եմ ասել, ասենք նույնիսկ ասենք գնում են այդ ուղությամբ, ասենք իմ բարեկամներ, իմ ընտանիքի անդամների հեռախոսներ, ասենք արդեն, գիտեք ինչ, ես միշտ ասում ընկեր մայոր, ասենք ես ինչ որ անում եմ ձեր երեխաների համար եմ անում։ Ընկեր մայորին եք ասում։ Այո, այո։ Հա, ինքեր մայորը լսում է երևի։ Լավ, ուրեմն գիտեք, մեր հաղորդման մեջ նաև մենք հարցեր ենք ստանում Facebook սոցիալական ցանցից։ Այսօր բավական ուշ ես իրազեկեցի, որ այսօր հյուրն եք ունենում, բայց շատ հարցեր կան, փորձենք բոլորին անդրադառնալ։ Էդիտ Մարկարյան ասում է, հացադուլի իմաստը ո՞րն է, ինչ կփոխվի դրանից։ Չէ, ուրեմն եկեք այդ հացադուլի թեման փակենք։ Փակենք, լավ։ Չկա։ Արգելի Էդիտ Մարկարյան, հացադուլի համարենք, որ ես ախորժակ չունեմ, նստած եմ, մարդ ախորժակ չունի, թեև կոնյակի եւ տեկիլայի ախորժակ հացանելուց հետո կա։ Միքայել Միքայելյան, ինչ եք կարծում, շանսեր ունե՞ք նախագահ դառնալու ձեր կարծիքով, եթե չընտրվեք, էլ մոտավորապես քանի տոկոս ցայն կհավաքեիք։ Ուրեմն ասեմ, ես համոզված եմ, որ իմ վարկանիշը բավականին բարձր է, որովհետեւ նույնիսկ ասենք բոլորը գիտեն, որ ես չեմ մնալու քվյաթ հերթիկում, նույնիսկ ասենք իմ քարոզարշավը հիմնականում ուղի եթերով է եւ նաեւ ասենք ասուլիս կամ ամենայն դեպս ձեր հաղորդումները, նույն հարցումներով ասենք 1% է իմը, բայց ես համոզված եմ էապես շատ է, ես համոզված եմ, որ այդ իմ իրական վարկանիշը Հարուն Ադիբեկյանի երազներում շատ է տանջում։ Էական շատ ինչ կան մոտ շատ։ Ես շատ ասելով նկատի ունեմ, չէ, ես համոզված եմ, չէ, 81%-ը լուրջ չի, ես համոզված եմ, ասենք ամենայն դեպս ես առաջի երյակի մեջ եմ, հաստատ առաջի երյակի մեջ եմ։ Թիվ չեք ասում։ Թիվը, գիտեք ինչ, թիվը մի քիչ պայմանական է, որովհետև ասենք մեթոդոլոգիան պիտի ճշտենք, հասկացա։ Փարանձեմ Հովանեսյանը ասում է, ինչ իմաստունի պարոն Հարությունյանի պարբերաբար առաջադրվել է։ Համեմատական կարգով, եթե կարող է, նշի նաև Արման Մելիքյանի պարբերաբար առաջադրելու իմաստը եւ շնորհակալություն հայտնում։ Նու Արման Մելիքյանի մասով չեմ կարծում, չգիտեմ ինչ ասեք ձեր պարբերաբար առաջադրելու մասին։
Ուրեմն նախ պարբերաբարը հասկանալի է 5 տարին մեկ է, բայց ինչ վերաբերում է առաջադրվելուն քաղաքական կուսակցությունը, քաղաքական գործիչը նախագահական ընտրությունների կամ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ կամ պիտի սեփական թեկնածուն ունենա, կամ պաշտպանի որևէ մեկին կամ նստի տունը։ Հիմա ես համենայն դեպս տանը նստելու, որ ասում եմ, մտադրություն չունեմ, որևէ մեկին չեմ տեսել հարմար պաշտպանելու։ Առաջադրվել ենք իր թվային իմաստով, ասենք, այդ թվերը, որ ասում եմ, խափուսիկ թվեր են, որովհետև ես հիմա օրինակ կներեք, ասենք, ես կարող եմ հիշել, ասենք 91 թվականին, ասենք Աշոտ Նավասարդյանը, երբ որ նախագահի թեկնածու էր, հավաքել 0.16%, կարող եք ճշտել այդ տվյալները։ Ո՞ր թվին։ 91։ Ինքը այդ, ասենք, մոտավորապես տարի ու կես պատգամավոր էր ազգային ժողովի կուսակցության հիմնադիր էր, չէ՞, ասենք։ Հասկանալի է, լավ։ Ուզում ասեմ, թվերը պայմանական են։ Այսպես սերում պատասխանենք, որ հարցերին հասցնենք, հա, բոլոր։ Ուրեմն Հերմինե Դանելյան հարցնում է, բացի նախագահին լինելուց ուրիշ ինչ պաշտոն կցանկանա զբաղեցնել, եթե ազգի համար է մտածում, կարող է այլ պաշտոնում էլ օգտակար լինել։ Ինչ պաշտոն։ Ես մտածեցի Հերմինե Աղդալյան, Հերմինե Դանելյան։ Դանելյան, հա։ Հերմինե Դանելյանին ասեմ, որ ասենք իմ կարգավիճակը ի վերջո, որ պիտի որոշվի ոչ թե իմ կողմից, այլ ասենք նորմալ ընտրությունների դեպքում, նորմալ, երբ որ իշխանությունը ընտրվում է նորմալ, եթե դու այդ իշխանության մեջ ես, ասենք ընդհանրեն քո քաղաքական ուժն է հաղթում, քո որտեղ որ դու ես, կամ եթե չես հաղթում կոալիցիա, երբ որ ասենք գնահատվում են եւ ասենք մարդու հնարավորություն են տալիս նաեւ ասենք իրեն իրացնել, դրսեւորել, բայց մեր մոտ ի վերջո ասենք ավելի շատ Հայաստանում որ նայում ենք, մենք նայենք այսօր կներեք նախագահի շրջապատը, ովքեր են կողքը կամ ասենք նախագահները։ Այդ պարագայում հասկանալի նույն այդ ձեր նշած դեպքում դուք որտեղ կտեսնեիք ձեզ, եթե ասենք այդ ձեր ուժը կամ կոալիցիան։ Տեսնելը հիմա ասենք տենց տեսնելը դա կլինի ասենք որ ասում է բանի են հայլի մեջ, որ նայում է ցանկանում եմ նախարար դառնալ, մարդկա տանկիստ այդ ուզում դառնալ։ Ես ցանկանում եմ նորմալ երկիր ունենանք ու ասենք իմ հնարավորությունները օգտագործեմ ես, որտեղ այդ արդեն ուզում ասեմ ժամանակը ցույց կտա։ Սաշա Արևորտի օգտատերը Facebook-ի ասում է, Հայաստանում ապրում է ավելի քան 60-ից 65,000 ազգային փոքրամասնություններ, որոնցից 60,000-ը եզդի։ Ձեր նախընտրական ծրագրում նրանց վերաբերյալ կետեր կային։ Ես չեմ գտնում, որ մենք ասենք պիտի տարանջատենք, ասենք մեր համար կարևորը Հայաստանի քաղաքացին է, ասենք Հայաստանում։ Այդ իմաստով ամենն իհարկե պիտի ասենք ազգային փոքրամասնություն հնարավորություն տրվի պահպանելու իրենց լեզուն, ասենք իրենց մշակույթը, ստեղծելու պայմաններ, մանավանդ որ ասենք եւ եզդիները եւ ասենք քրդերը համեմատ իրենց վատ չեն ազգում այստեղ, բայց ամեն դեպքում մենք ոչ թե պիտի ասենք տենց կներեք շարքով բոլոր եզդիները կամ քրդերը գնան քվեարկեն, այլ հակառակը այդտեղ նույնպես չպիտի տարբերենք մենք։ Լավ։ Խաչիկ Դանելյան Հայրիկյանի նկատմամբ նոր կարծիք ձևավորվել է թե ոչ, այս մասին խոսեցինք, չգիտեմ ինչ որ բան ավելացնելու կամ արձագանքելու կարիք կա թե չէ։ Նոր կարծիք, ես ունեմ կարծիք Հայրիկյանի մասին, եւ որևէ բան չի փոխվել։ Չէ, ոչ թե չի փոխվել, այդ իրանից է կախված, կփոխվի թե չէ։ Լավ, Հերմինե Վարոսյանը կես կատակ է գրել, չգիտեմ, ընդերցեմ թե չէ, հայտնի հայտնի բան եկա, չէ՞, գալիս է հարցազրույցի, որ ինչ ասի։ Ինչ ասելիք ունի ազգին, ինչ որ ասի, ինչ որ ուներ։ Երևի ինքը չեր ասի կամ իր այն ուժը, որին ինքը ձայն կտար, միգուցե չի ասում։ Շնորհակալություն, Վաչագան Խաչատրյան, ճիշտ որոշում է, թող մյուսներն էլ հետևեն, ցանկություն է հայտնել, ես խոստացել էի, որ ցանկությունը բարձրաձայն կկարդան եւ խնդրել էի հարց ուղարկել։ Ոսկի Սախանյան, ինչու եք իմաստազրկում նախագահի ինստիտուտը Հայաստանում, ինչպես իսկապես համոզված եք, որ միայն ընտրությունների ժամանակ քաղաքական ասպարեզում հայտնվելը բավարար է երկրի նախագահի տեխնացու առաջադրվելու համար։ Իրավական առումով այո, իրավունք ունեք, սակայն չեք գտնում, որ ժամանակն է իրավական եւ բարոյական նորմերը համատեղվեն այսքան պատասխանատու պաշտոնի համար տեխնացու առաջադրվելու համար։ Ես գտնում եմ, որ ասենք երևի իր համար է ասված, որ ասենք լրությունը ոսկի է։ Սա ծեր պատասխաններ ավելացնելու բան չէ։ Ես իր կողմից եմ ասում, լավ կնդ նման հարց չտար, որովհետեւ եթե համենայն դեպս այն ճանապարհը, որ ես եմ անցել, ասենք հաստատ ինձ բարոյական իրավունք էլ է տալիս, ոչ միայն համանրական իրավունք ես ունեմ, այլ բարոյական իրավունք էլ է տալիս լինել նախագահի տեխնացու, առավելևս այս առաքելությամբ։ Թակուի Մելքոնյան, ձեր նպատակը հեղինակություն ձեռքբերելն է, թե ընտրությունները ծաղրելը։ Ես չեմ կարծում, որ ես հեղինակություն չունեի կամ ձեռքբերեցի սրանով, բայց ես չեմ ծաղրում, հակառակը, ովքեր որ Սերժ Սարգսյանի հետ կլինեն քվեաթերթիկում, այ
դա ծաղրանք է, դա դեկորացիա է, և համոզված եմ, որ իրենք կծաղրեն, հիմա էլ են ծաղրում ժողովրդին, երբ որ ասում են մենք հաղթելու ենք։ Արամ Մուրադյան, վարչապետը հերթական անգամ մերժեց Եվրասիոսին անդամակցելու մեր հեռանկարը, ինչ գնահատական կտակ այդ մերժմանը և կառավարության վարած քաղաքականության ընդհանրապես։ Եթե վերջից սկսենք, ապա կառավարությունը, եթե ասենք, ժողովրդը այս վիճակում է և ժողովրդի 1/3-ը սոված է, և կառավարությունը, ասենք, 100 միլիոն դրամ ծախսում է բիոզուգարանների համար, ինձ թվում է ամեն ինչ ասված է, իսկ Եվրազեսի հետ կապված, ասեմ, որ չեմ կարծում, որ ասենք վարչապետը ավելի լավ է այդ ուղղությամբ այդ իմաստով հասկանում, քան թե այն մարդիկ, որոնք ասենք այդ գաղափարը շրջանառության մեջ են դրել, որովհետև համոզված եմ, հենց այնպես դա չի դրված և այնպես չի, որ մեր համար այդքան միարժեք է հակառակ ուղղությամբ գնալը։ Այստեղ հարց կա դարձյալ ԱԻՄ-ի հիմնադիր լինելու հետ, հա, ինքն է թե Հայրիկյանը, այս մասին արդեն խոսել են։ Չէ, Հայրիկյանն է հիմնադիր, չէ, այդ հաստատ այդ չենք վիճարկում։ Նախագահի աթոռը, չասենք, նախագահի հիմնադիրը եւ չէ, հիմնադիրը ինքը, բայց մենակ ինքը չի հիմնադիրը։ Հա։ ԱԻՄ-ը 5 հիմնադիր է ունեցել։ Պարուր Հայրիկյան, Ռազմիկ Մարկոսյան, Սուսաննա Ավաքյան, Մեխակ Գաբրելյան եւ եթե չեմ սխալվում, Մովսես Գորգիսյան։ Լավ, Արտուշ Խորենյան, ճիշտ է արդյոք, որ Արտաշատի հյուրանոցը կամ նրան հարող տարածքը, որտեղ ընթանում են շինաշխատանքներ, ձերն է։ Լավ է։ Արտաշատի հյուրանոցը, եթե որքան ես գիտեմ, կառավարության որոշվում դրված է կոլեկտիվին։ Ես հյուրանոցի կոլեկտիվի անդամ չեմ, հաստատ։ Կապ չունեք ոչ։ Որևէ կապ չունեմ։ Ընդհանրապես 2003 թվականին իմ նախընտրական շտաբը եղել է այդ հյուրանոցի առաջի հարկում։ Լավ, երկրորդ հարցը, այստեղ փաստերը նշված, որոնց իսկությանը ես տեղակացեմ, հա, երբ ԱԻՄ-ը թալանում էր Բարսրաշենի թռչնաբուծական ֆաբրիկան, դուք ԱԻՄ-ի անդամ էիք, եթե այո, ապա ինչ արեցիք այդ թալանը կանգնեցնելու համար, պարզաբանում է, որ դա 90-ական թվականներին է տեղի ունեցել։ Չէ, դա ինքը լուրջ հարց չի, ասենք, ասեմ, ԱԻՄ-ը թալանում էր, ասենք, ինչ կուսակցության որոշումով, ինչ հաշվում ԱԻՄ-ը թալանում էր։ Չգիտեմ, ինչ որ միգուցե ԱԻՄ-ականները ինը կատուն կապուսակցության որոշումը։ Եթե ինքը նման բան գիտի, ինձ թվում է պիտի դիմեր ժամանակին իրավապահներին։ Վայե Պետրոսյան, կխնդրեմ հստակ նկարագրեք, թե բացի գործող նախագահից մնացած տեխնացուները, եթե շարժվեն ձեր ցուցումով, ինչ կլինի վերջը։ Այսինքն համարեք, որ բոլորը հանեցին տեխնացուները կամ նոր ընտրություններ եղան, ով լինի նախագահ, ինչպես պետք է կառավարեն ծրագրով։ Բոլորը դուրս են գալիս, հաստատ համոզված եք, Սերժ Սարգսյանը ահավոր ծանր կտանի դա, նույնիսկ ես համոզված եմ, որ եթե ասենք ինձնից բացի փաստորեն 6 հոգի են, եթե 5-ը դուրս գան, ասենք այդ մեկի վրա այնպիսի ճնշումներ կլինեն, որ ես չգիտեմ կդիմանան թե չէ, բայց եթե հրաշքով ստացվի, ասենքն դուրս գան բոլորը, հաստատ համոզված եղեք, որ Հայաստանում կտրուկ իրավիճակը կփոխվի։ Եվ դրանից հետո կրկնում եմ, ասենք այդ դեպքում, ասենք Սերժ Սարգսյանը, քանի որ արդեն հասկանալու է, որ ըստ էության ինքը ոչ թե ընտրվել է, այլ նշանակվել էլ չի էլի կարգին, ստիպված պիտի գնա զիջումների, հենց պարլամենտի իմաստով, որովհետև ինքը պիտի հասկանա, որ պիտի լինի, ասենք, պարլամենտը համեմատ ոչ հանրապետականին է, որովհետև եթե ամբողջ քաղաքական դաշտը բոյկոտում է ընտրությունները, դա նշանակում է, որ իշխանությունը պիտի հասկանա, որ ասում է, այն ինչ որ վերցրել է, այն որ ասում է, կուլտուր ենքան, ինչքան որ կարող ես, ուրեմն ինչ որ չափից ավել են կուլտվել։ Այսինքն ես այսպես հասկացա, դուք առաջարկում եք մյուս տեխնացուներին հանել տեխնացությունները, հետևել ձեր օրինակին, և նախագահական ընտրություններից հետո պայքարել, որ լինեն խորհրդարանական ընտրություններ։ Եվ համոզված եմ, այն ուժերը, որոնք ասենք չեն մասնակցում, իրենք էլ իրենց մտքում էլ դա կա, վերջո դա է ճանապարհը, որտեղ այսօր ծանրության կենտրոնը ընդդիմության ավելի շատ փողոցում է, քան թե պարլամենտում։ Մենք հասկանում ենք, որ իրական պատկերը չի պարլամենտում, ասենք այդ 40 կամ 50 քանի պատգամավոր մանդատները չեն։ Իրականում ժողովրդի հենց ամբողջ դժգոհությունը, այսօր տեսեք այդ նույն հանդիպումները, որ ես ասել եմ, ասենք նույն հանդիպումները Սերժ Սարգսյանի, ասենք դեկորատիվ բերում են, ասենք գյուղերից բերում են, ասենք քաղաքներում հանդիպումների, հասկանում եք, այդ դեմքերից հիմա ուշադիր որ նայենք, ասենք ինքը որ նստի նայի այդ տեսա հոլովակը, որ ասենք մի օր հետո դնում են, ասենք ուղի եթերով, բանով, հմեկով, ասենք որ տեսնիկը տեսնի, այդ մարդկանց աչքի, երեխաները մեղք չեն, ասենք այդ երեխեքը պիտի երջանիկ լինեին, որ ասենք նախագահին տեսնում են, բայց իրենց ստիպելով բերում են, ասում են մյուս օրն է դասի չեք գա, մենակ դուք եկեք այդ հանդիպմանը։ Լավ, սպառվեց մեր ժամանակը, և նաև կարծում եմ, որ սա այս նախագահական ընտրությունների նախընտրական քարոզի շրջանակներում մեր վերջին հանդիպումն էր, հա, վաղը դուք մեկ օր հացադուլ, հետո արդեն նախագահի տեխնացու չեք լինի, և այս պահին ես հիշեցի մեր առաջին հանդիպումը,
դուք դարձյալ նախագահի տեխնացու, ես դարձյալ նախագահի տեխնացու եթե հարցազրույց վարող լրագրող, հա, դա 2003 թվականին էր, սրանից 10 առաջ, Հայրիկյանի հետ իդեպ 15 տարի առաջ էր եղել հանդիպումը, 98 թվականին առաջին հանդիպումը, հիմա ինչ հուսանք, որ եթե աստված կամենա 5 տարի հետո նորից կհանդիպենք, գիտեք ինչ, տենդենսը դեմանը որ տեխնացուները կամաց-կամաց հայտնվում են հանրապետականի պատվալում, վերջում կարող ունենամ մենակ ես ու արդեն խնդիր չառաջանա, դուք էլ միանգամից արդեն ինձ կշնորհավոր եք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա երկրի հարցի ծրագիրն էր, ես զրուցում էի նախագահի տեխնացու Արամ Հարությունյանի հետ։ Լավ մնացեք։